Կրակելու հմտություններն են կատարելագործում պարեկային ծառայության կենտրոնական վարչակազմի ծառայողները։ Պարեկային ծառայությունում ընթանում են պարեկային ծառայողների կրակային պատրաստության դասընթացներ։ Դասընթացից առաջ բժիշկը պարտադիր հետաքրքրվում է պարեկային ծառայողի առողջական վիճակով ու հետո միայն սկսվում է պարապմունքը։ Առաջիկայում նախատեսվում է փուլ առ փուլ պարապմունքներ անցկացնել պարեկային ծառայության ողջ անձնակազմի հետ։ Պարբերաբար իրականացնում են կրակային պատրաստության դասընթացներ ծառայողների մասնագիտական պատրաստվածության բարձրացման համար։ Կրակային պարապմունքին զուգահեռ շարային հրապարակում էլեկտրոմոբիլների ուսուցում դասընթացներ։ Պարեկային ծառայությունը համալրվել է էլեկտրոմոբիլներով, ուսուցման շրջանակներում պարեկային ծառայողները զարգացնում են իրենց հմտությունները առաջիկայում էլեկտրոմոբիլներով ծառայություն իրականացնելու համար։ Դասընթացի ավարտին ծառայողները ստանում են համապատասխան գնահատականներ։ Ներքին գործերի նախարարությունում ընթացող համապարփակ բարեփոխումների տրամաբանության շրջանակում պարեկային ծառայությունը վերազինվում է նյութատեխնիկական և տրանսպորտային նոր միջոցներով, իսկ պարեկները շարունակաբար կատարելագործում են գիտելիքներն ու հմտությունները։